Ես տուն եմ գնում, ինչ բերեմ հետս։ Ուրեմն բեր հաց, պարտադիր սև, կաթ, պարտադիր թարմ, միս, պարտադիր դիետիկ, ձու, պարտադիր տեղական և սև բրինձ, պարտադիր մարանիկ։ Սիրում եմ քեզ, բա դու։ Պարտադիր։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, մարանիկ։ Բարև ձեզ սիրելի հեռուստադիտող, Գրգին եթերում է Քարից Փափուկ հեռուստանախագիծը։ Այսօր միասին պատրաստել ենք գունավոր գաղամբով Սարաաբուր և աղանդեր ծիրանագունդ գնացինք։ Յուրաքանչյուր խոհարար ունի համեղ գերագրատեսակների պատրաստման իր գաղտնիքը, սակայն կա մեկ համընդհանուր չափանիշ, որը բոլոր պատրաստվող գերագրատեսակների ընդիր համի գրավականն է։ Դա փաղաթիչների բարձր որակն է։ Մարանիկ ընկերությունը սիրով ապահովում է այս կարևոր պայմանը՝ իր սպառողներին ներգայանալով միայն հատընդիր և բարձրագարդ արտադրանքով։ Լինելով Հայաստանյան փաթեթավորված ծավալեղենի շուկայի առաջադարներից մեկը, արդեն ավելի քան 20 տարի Մարանիկ ընկերությունն առաջարկում է ծավալեղենի ավելի քան 40 և համեմունքների 80-ից ավելի տեսակներ, որոնցում արգա են ինչպես ավանդական համարվող, այնպես էլ եզակի և հազվագյուտ արտադրանքներ։ Շնորհիվ արտադրանքի բարձր որակի և որթեկլած աշխատանքային սկզբունքների, ընկերությունը ձեռք է բերել համազգային վստահություն և բարձր վարկանիշ։ Գունավոր կաղամբով Սարաաբուր։ Սպիտակ կաղամբ, կես կտոր, կարմիր կաղամբ, կես կտոր, բազուկի ճավ, 1 կապ, տաք ջուր, 2 բաժակ, ձիթապտղի յուղ, 2 ճաշի գտալ, կիտրոն, 1 հատ, ավոկադո, 1 հատ, քրքում, 1 ճաշի գտալ, աղ, 1 պտղունց։ Աշնան և ծմրանը սկիզբում միասին անդրադարձել ենք աբուրների և բազում աբուրներ պատրաստեցինք Քարից Փափուկի խոհանոցում։ Այսօր միասին կանդրադառնանք Կրկին անգամ աբուրների, բայց այս անգամ Սարաաբուր ենք պատրաստելու, քանի որ գիզիչ այս ամառվա օրերին տաք աբուրները այդքան էլ հաճելի չեն։ Բայց աբուրները մեր օրգանիզմի համար շատ-շատ կարևոր սննդակարգ է։ Եկեք սկսենք մեր այսօրվա աբուրը մի կողմից ծրուցենք, մի կողմից պատրաստենք։ Հիմա պետք է կաղամբը այսպես մանր-մանր կդրենք, իդեպ այս աբուրը չենք եփելու, և ես այս շաբաթ Քարից Փափուկի խոհանոցում որոշել եմ, որ ամեն ինչ պատրաստելու ենք հում, ավասիկ սա մեր առաջին ուտեստն է այս շաբաթ, որ հում է լինելու։ Իդեպ ուզում եմ ասել, որ հումագերությունը եղել է բավականին հին սովորություն, մարդիկ մինչ կդել են այդ եփելու հնարքը, ամեն ինչ կերել են հում, նույնիսկ միսը։ Հիմա այստեղ մի քիչ աղավելացրեցի կաղամբը, այսպես լավ աղով դրորում ենք։ Ավելի առաջ միասին պատրաստել ենք աղցաններ, և ես այս եղանակը այդ ժամանակ ցույց եմ տվել ձեզ, որ կաղամբը այսպես աղով լավ դրորում ենք։ Հիմա այստեղ ավելացնում եմ երկրորդ կաղամբը, այսպես ասած կարմիր կաղամբը, նայել այսպես բարակ-բարակ կտրում ենք, աղով դրորում ենք, որպեսզի կաղամբի արոմատը ավելի արտահայտիչ դառնա մեր աբուրի մեջ, և հետո հարելու ենք, հարելն էլ հեշտ է լինելու, որտեղ աղով երբ դրորում ենք կաղամբը, ինքը փափկում է։ Սա էլ խառնենք, մի քիչ աղ, և դրորենք։ Այստեղ ավելացնելու ենք բազուկի ճավ, մի ամբողջական կիտրոն, կիտրոնը նախապես ստգել եմ, մենչից անպայման գորիզներն էլ պետք է հերացնեք, ու բոլորը իրար հետ պետք է հարենք։ Ասեցի հում է լինելու, բայց մի քիչ երման ջուր ենք ավելացնելու այդ աստիճանի, որ ինքը չի հասցնելու եփի մեր բանջարեղենները, բայց երման ջուրը ավելացնելու եմ, որ կոնե մի քիչ ավելի փափկացնենք, սա արդեն կարող ենք հարել։ Ես առաջ կաղամբը հարենք, հետո մնացած փաղաթիչներ ավելացնելով բոլորը պետք է հարենք։ Ինքը գունային արմով էլ բավականին հաճելի աբուր է լինելու, և ինչպես ասեցի ամառային տաք օրերին բավականին հաճելի աբուր է։ Սա հարենք,
ես Սահարեն, մենք կհանդիպենք մի փոքր անց։ Սիրով դեղեկացնում ենք, որ մեր գործընկերն է Թամարա ընկերությունը, որն ունի ավելի քան 30 տարվա պատմություն։ Թամարա ընկերությունը արդատրում եւ իր հավատարիմ սպառողին է ներկայացնում անարատ հունքից պատրաստված կատնամթերքի, բաղբաղակի, անուշահամ հրուշագեղենի եւ սարեցված կիսաֆաբրիկատների 120-ից ավել ապրանքատեսակներ, որոնց համալրումը նոր տեսականիով միշտ շարունակվում է։ Թամարա ընկերության արդատրանքի եւ հաջողության գաղտնիքը իր նվիրված եւ պրոֆեսիոնալ անձնակազմն է։ Թամարա, վայելեք քերակույն հաճույք։ Ուրեմն գաղամպները արդեն հարեցի, հիմա այստեղ մեջը ավելացնելու ենք բազուկի ճավը, այսպես անպայման բոչիկներն էլ հետը միասին, և վերջին փաղատրիչ ունենք այստեղ ավելացնելու, դա էլ ավոկադոն է, արդեն գիդրոնն էլ ավելացրել եմ և հարել եմ, այսքան բազուկի ճավ կարծում եմ բավական է լինելու։ Մի քիչ էլ հանեցի այս կաղամբից, վերջում որպես զարդարանք օգտագործելու եմ ափսեի մեջ, ավոկադոն էլ այսպես նախապես ստկել ենք, սա էլ ավելացնենք, ջրային մասայով բավականին օգտակար եւ կարեւոր է, ասեցինք, աբուրները, բայց այս աբուրը նաեւ վիտամինների առումով, տեսնում եք ինչքան հագեցած է, մի քիչ ցարացնում ենք սառնանում, կամ մատուցելիս կարող ենք մեջը սարույցի գդորներ ավելացնել, կամ սարույցը փոշիացնել եւ այդպես մատուցել, կարծում եմ, որ բավականին հաճելի աբուր է ստացվել։ Մի քիչ էլ ջուրը ավելացնենք, ինչպես ասել էինք։ Եվ նորից հարենք։ Ահա Վասիկ, մեր աբուրը պատրաստ է, հիմա այսպես մի հատ ամանի մեջ լցնենք եւ դնենք սառնարան, մինչեւ մենք մեր աղանդերը կպատրաստենք, այսպես կդնենք սառնարանը, մինչեւ որ ինքը սառչի, մենք էլ կպատրաստենք աղանդերը։ Կհանդիպենք մի փոքր անց։ Գունավոր կաղամբով Սառա ապուր պատրաստման եղանակը։ Սպիտակ եւ կարմիր կաղամբը կտրատել եւ աղով տրորել։ Կիտրոնը եւ ավոկադոն մաքրել։ Ապա բազուկի ճավը, կաղամբները, կիտրոնն ու ավոկադոն հարիչով խյուսի վերածել, ավելացնել տաք ջուրն ու կրկին հարել։ Վերջում ավելացնել քրքումը, աղը եւ ձիթապտղի յուղը։ Աղանդեր ծիրանագունդ։ Ծիրանի չիր 15 հատ, արմավ 6 հատ, վարսակի փաթիլ 1/2 բաժակ, կոկոսի փոշի 3 ճաշի գտալ, դարչին 2 թեյի գտան։ Մեր աբուրը արդեն սառնարանում է, սարճում է, երբ հանելու ենք եւ մատուցելու ենք, այդ ժամանակ մեջը մի քիչ կավելացնենք այդ կաղամբից, որը հարեցի եւ խոշոր թողեցի, մեջը կավելացնենք քուրկումը, աղը, սեբղվեղը եւ ծետը։ Հիմա անդրադառնանք մեր աղանդերին։ Աղանդերի համար մեզ հարգավոր է արմավ եւ ծիրանի չիր։ Այս աղանդերը նույնպես չենք եփելու, ինչպես ասեցի, այս շաբաթ ամեն ինչ հում է լինելու մեր խոհանոցում։ Առաջ ծիրանի չիրը մի քիչ հարեմ, այս գործողությունն էլ հեշտացնելու համար մի քիչ ջուր կարող ենք ավելացնել, շատ քիչ։ Նորից հարենք, հիմա կարող ենք արմավը ավելացնել, արմավն էլ օգնելու է, որ ավելի հեշտ հարենք, և արդեն երբ ստանանք միասեր զանգված, այդ ժամանակ ավելացնելու ենք վարսակի փաթիլը և դարչինը։ Հարելը հեշտացնելու համար, որ ջուր ավելացնեցինք, կարող է մի քիչ ջրիկացնի, այդ բարակայում մի քիչ վարսակի փաթիլը դուք
արդեն կտեսնեք, ըստ ցեր նախասիրության եւ այստեղի իրավիճակի կարող եք մի քիչ ավելացնել։ Հիմա դարչինը կարող ենք ավելացնել։ Մարանիկի հարուստ համեմունքների դարագից իմ ամենասիրելի համեմունքը դարչին եւ արդեն վարսագի պատինն էլ կարող ենք ավելացնել։ Հիմա մի հատ ամանի մեջ վերցնենք մնացած վարսակի փաթիլը արդեն գավելացնենք այստեղ, որպեսզի այդ խդությունը ստանանք, քանի որ ասեցինք ծիրանակունդեք ընդեր պետք է սարքենք, և վերջ մեր աղանդերն էլ պատրաստ է։ Հեշտ, արագ և սննդարար աղանդերը ստացվեց, և ծիրանի չիրը և արմավը բավականին օգտակար է մեր օրգանիզմի համար։ Հիմա սա էլ մի քիչ կսարացնենք եւ միասին կփորձենք համը։ Ահա այստեղ վարսակի փաթիլը ավելացնենք մի քիչ, որպեսզի գունդը ավելի հեշտ պատրաստենք։ Ահա եւ վերջ։ Սա էլ մեր այսօրվա հում աղանդերն է, մի քիչ վարսագի փաթիլ։ Վերջում էլ այս գունդերը ծածկելու ենք գոգոսի փոշիով։ Ուրեմն կհանդիպենք ձևավորելուց։ Աղանդեր, ծիրանագունդ, պատրաստման եղանակը, բոլոր բաղադրիչները հարիչով անցկացնել, ապա գնդիկների վերածել, պատրաստված գնդիկները կոկոսի փոշիով պատել և մատուցել։ Հիմա այսպես գունդեր ենք անելու, կարող ենք մի քիչ ջուրով այսպես հեշտացնել այդ գործողությունը և թաթախելու ենք գոգոսի մեջ, ահա վասիկ այսպես, արագ, հեշտ և համով, մի քիչ էլ որ սարճի, կարծում եմ որ այս եղանակի համար բավականին հաճելի աղանդեր է լինելու։ Կարող եք կողքին բաղբաղակ ճաշակել, իրան թողնել տաք, բաղբաղակը արդեն սառն է, բավականին հաճելի համադրություն կլինի։ Մի քիչ ջուր անենք, այսպես ավելի հեշտ է լինում։ Ոչ թե գունդն ավելի հեշտ լինում ջուրով, այլ գոգոսն է շատ ավելի հեշտ կպնում ջուրը, որ կա, այսպես։ Եվս մի գունդ պատրաստենք և անցնենք աբուրին։ Այսպես, ընդհանուր ափսեին էլ այսպես մի քիչ ցանենք, ծենոցներից ազատվեմ։ Կողքը այսպես երկու հատ դարչինի փայտիկ, բարձ և շատ սիրուն։ Ավասիկ մեր աղանդերը պատրաստ է, հիմա անցնենք աբուրին։ Մարանիկ ընկերությունն առաջարկում է հարմարավետ փաթեթավորման բարձրակարգ կակաո, որը յուրահատուկ համ և կույր կհաղորդի յուրաքանչյուր թխվածքի և ըմբելիքի։ Հիմա, ինչպես ասեցի, պետք է ավելացնենք համեմունքները, այստեղ քուրքում ունենք, մի քիչ քուրքում, սեբրբեղ, և աղ։ Լավ խառնում ենք, որպեսի քուրքումը ամբողջությամբ տարածվի, այսինքն ոչ միայն քուրքումը, աղն էլ պետք է սեբրբեղն էլ, որ ընդհանուր համը արդեն հաճելի լինի։ Մի քիչ աղ, և վերջ։ Ինչպես ասեցի, կարող ենք սարույցով մատուցել, մեջը կարող եք մի քանի հատ սարույցի կտոր
կամ աղացած սարույց ավելացնել։ Ես ընդհանուր տեսեք այս կաղամբը, այսպես դրի սարցարան եւ գույնն է շատ հաճելի եւ արդեն բավականին սառն է։ Ես սա եմ օգտագործելու։ Ընդհանուր ապսեին եւ համե հաղորդելու եւ դեսք։ Հիմա այսպես մի քիչ թանցրե։ Ընդհանրապես գիտեք, որ ես իմ խանութում պատրաստում եմ թանցրապուրներ, այսինքն ընդհանրապես հարիչով հարում եմ իրանց, բայց կան ջրի կապուրներ, անշուշտ հատիկը, որ չենք հարում, մի օր այդպես ապուր էլ կպատրաստենք սարը։ Ավասիկ հեշտ, արագ, սննդարար մի ապուր, մեջը ավոկադո կա, կիտրոն կա, արդեն գաղամբը ինքնին բավականին առողջարար է։ Տեսեք, կարող ենք այսպես ձևավորել նաև գաղամբը, այսպես դնում ենք մեջտեղը։ Մի հատ էլ մեր ապսեն թույլ է տալիս, որ կողքն էլ օգտագործենք։ Մի հատ էլ կպատրաստենք ապսեի կողքին։ Մի քիչ էլ ձև բղբեղանենք ապսեի եզրին ու վերջին բաղադրիչը զեյթունի ձեթը։ Կարող ենք ապսեն ավելի ակտիվացնելու համար այստեղ կուրկումը այսպես եզրերին ավելացնել, ավելի սիրուն կլինի սենց։ Ահա Վասիկ, մեր ուտեստները պատրաստ ենք մատուցելու։ Ահա Վասիկ, այսօր էլ այսպես միասին պատրաստեցինք գունավոր գաղամպներով սարը ապուր և գողքին պատրաստեցինք աղանտեր ձիրանակունդ։ Ինչպես ասեցի, այս շաբաթ մենք Կարից Փափուկի խոհանոցում պատրաստելու ենք հում ուտեստներ։ Ահա Վասիկ, այսօր երկուսը պատրաստեցինք, կհանդիպենք նոր փաղաթրոդոմսերով։ Առողջ եղեք, առող ծնվեք, բարյախորժակ, հանդիպենք։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, մարանիք։